թող փառավորվի ամենասուրբ երկրությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։ Ալելույա։ Օրհնեցեք Աստծուն իր սրբարանում։ Օրհնեցեք նրան իր զորության հաստատության մեջ։ Օրհնեցեք նրան իր հզոր գործերի համար։ Օրհնեցեք նրան իր գերազանց մեծության համաձայն։ Օրհնեցեք նրան շեփորի ձայնով։ Օրհնեցեք նրան տավիղով ու քնարով։ Օրհնեցեք նրան թմբուկով ու պարով։ Օրհնեցեք նրան դարային նվագարաններով ու սրինգով։ Օրհնեցեք նրան բարձր հնչող ծնծղաներով, օրհնեցեք նրան շարացուն ծնծղաներով։ Այն ամենը, որ շունչ ունի, թող օրհնի Տիրոջը, փառաբանեցեք Տիրոջը, ամեն։ Սա 153-րդ վերջին սաղմոսներ, սաղմոսների գրքից, որ կարդացի, լսեցինք միասին, ամբողջ սաղմոսների գիրքը երգել են։ Մենք կարդում ենք հիմա, բայց ժողովուրդը երգել է։ Դավիթը մնացած մարգարեները, որոնք գրել են այս սաղմոսները, երաժշտությունով են գրել։ Նույնիսկ տարբեր թարգմանությունների մեջ գրած է, սաղմոսի սկզբում գրած է, այսինչ նվագարանով, այսինչ երաժշտությունով, մարդիկ իմացել են, երգել են այս բաները։ Այո, ուրեմն դեռ հին ժամանակներից թե Աստծո ժողովուրդը, հրեաները, թե հեթանոսները մի հետաքրքիր բան են նկատել երգի և երաժշտության հետ կապված։ Նկատել են, որ նախ և առաջ նույն բանը, որ դու լսում ես, շատ ավելի հեշտ հիշվում է, երբ որ երգում ես, մենք էլ կարող ենք սա մեր վրա փորձել։ Օրինակ հավատամքը, հիմա որ ասեմ անգիր արտասանեք, շատերը չեք կարող արտասանել, բայց որ ասեմ երգեք, լրիվդ կերգեք։ Ես երաժշտությունը օգնում է լավ հիշելու, ուրեմն տարբեր բաներ, տվյալ դեպքում նաև աստվածային բաներ։ Եվ երկրորդ բանը, որ նկատել են երաժշտության հետ կապված, սա ազդեցություն, մեծ ազդեցություն մարդկանց վրա, թե երգողի, նվագողի, թե լսողների, ունկնդիրների վրա։ Երրորդ բանը, որ նկատել են, որ այս ազդեցությունը կարա լինի թե դրական, թե բացասական երաժշտության ազդեցությունը։ Այսինքն, շատ կարևոր է այս երաժշտության հետ կապված մեր ամեն ինչը։ Հին եկեղեցին, հիմա մի պահ գանք արդեն Հիսուսից հետո նորից կվերադառնանք հին աշխարհ։ Հին եկեղեցին իր պաշտամունքների ժամանակ շատ է երգել, փառաբանել, հիմներ են երգել։ Քչերս գիտենք, բայց Պողոս Առաքյալի թղթերի մեջ ամբողջական հատվածներ կան այդ հիմների։ Ոչ թե Պողոս Առաքյալը ինքն է գրել, մենք կարծում ենք, գիտենք Պողոս Առաքյալի խոսքերն են այդ հատվածները, բայց ինքը ուղղակի հիմնը դնում է այդտեղ, կամ հիմնից ինչ-որ հատված այդ երգերից, ամբողջական հատվածներ այսպես դնում է իր խոսքերի մեջ, շատ տեղերում կա այս բաները։ Այո, եւ այսինքն կարևորել են երգերը, կարևորել են Աստծո փառաբանությունը։ Մյուս բանը, որ շատ կարևոր է այս Աստծո փառաբանության մեջ երգի հետ կապված, մարդը, տեսեք, սաղմոսը կարդացինք, ասում է երգով, պարով, այսինքն այնտեղ որ ասում է Աստծուն պաշտիր ամբողջ զորությունով քո, ամբողջ ներաշխարհով բան, ահա այդ ներաշխարհի մեջ է մտնում նաև մեր զգացմունքները, մեր էմոցիաները, որոնք նույնպես պետք է փառաբանեն Աստծուն։ Թե մեր միտքը, թե մեր մարմինը, թե մեր ներսը, մեր հոգին, մեր շունչը, մեր զգացմունքները ամբողջովին պիտի փառաբանեն Աստծուն։ Եվ ուրեմն սա շատ կարևոր է, այսինքն երգը, փառաբանությունը շատ կարևոր է մեզ համար որպես քրիստոնյաների, որովհետև այսօր ամբողջ աշխարհի մեջ մի տենդենց է գնում, մեր մեջ էլ այդ տենդենցը սկսել աշխատել, որ մենք չենք երգում համարյա։ Առաջ շատ են երգել, երեխաներին քնասնելիս մայրիկներն են երգել, օրոցային են երգել,
իրանց սիրած աղջիկների համար երկեր են երկեր, Սայաթ Նովան տես չքնաղ երկեր ագրել, իրա սիրած աղջիկ համար, իրա կնոջ համար եւ այլն։ Այսպես երկը շատ է օգտագործվել։ Հիմա հիմնականում մենք լսում ենք։ Նույնիսկ եկեղեցիներում մենք գնում ենք եկեղեցի երգչախումբը երգում, մենք էլ կողքից լսում ենք։ Միջդարը երգչախումբը առաջ ամբողջ եկեղեցին է երգել, երգչախումբ չի եղել։ Բայց հիմա քանի որ ունկնդրող ենք, բոլորս գնում լսում ենք, եւ բայց ո՞նց ենք լսում։ Մենք ո՞նց ենք լսում, չենք լսում մենք։ Երգի ժամանակ խոսում ենք։ Չէ, օրինակ քեֆ ենք անում հարսանիքա, առաջ մարդիկ երգել են։ Ես այդ ուճուր ժամանակ եղել եմ տենց հարսանիքում։ Սեղաններով իրար հետ ցենց երգում էին, բան էին անում, նույնիսկ մրցում էին, այսպես ասած, որ սեղանը ավել լավ երգի, տղայի կողմն է լավ երգում, թե աղջկա բան։ Հիմա բարի ժամանակ են մրցում, երգելը բան է։ Լսում են ինչ-որ մարդիկ երգում են կամ բան են միացնում, լսում են, և բայց չեն լսում, գիտեք ինչի, որտեղ խոսում են դրա այդ երգի ժամանակ, այսինքն մասնակից չեն լինում, դա դառնում է աղմուկ, այդ երգը երաժշտություն դառնում է աղմուկ։ Եվ ավելի աղմուկ դարձնելու համար հոգում են մինչև վերջ, որ մարդկանց խլացնեն։ Եվ մարդիկ իրար հետ խոսալու, կողքի հետ խոսալու համար պիտի գոռաս այդ մարդու ականջին, որ լսի։ Այսինքն այդ երգը երաժշտությունը, որ պիտի տրամադրություն ստեղծի, ուրախանաս հարսանիքում, քեզ հոգնեցնում է, սպանում է։ Նույնը գիտեք, այսօր ցավոք սրտի եկեղեցում է, երգչախումբը երգում է, մարդիկ գոնե մասնակցեն, եթե երգը չգիտեմ, խոսում են իրար հետ։ Եկեղեցի մտել եք պատարակի ժամանակ, սա խոսում են իրար հետ։ Ցավալի բան է, շատ ցավալի է, բայց դե այսպես է իման։ Այդ երաժշտությունն էլ, որ փառաբանում է Աստծուն, դառնում է աղմուկ մեզ համար։ Այսինքն մեր հոգին չի մասնակցում, բայց եթե մեր հոգին չի մասնակցում պաշտամունքին, մենակ մենք մարմնով ենք եկեղեցում, մեր միտքն էլ թափառում է, որ դիստի մի քիչ փողճարեմ, որ բենզին լցեմ եւ այլն եւ այլն, արդեն ընդհանրապես մենք այդ պաշտամունքին մասնակից չենք։ Միջդեռ մենք կարիք ունենք մեր հոգին, որ ստեղծված Աստծո կողմից կարիք ունի իր առաջին փառաբանելու, եւ սրա համար շատ է օգնում երգը։ Մի բանա, որ դու ասես փառք ալելույա, մի բանա, որ դու այդ ալելույան երգես։ Ես իմ կյանքից կարամ ձեզ պատմություն պատմել, նույնիսկ երկու պատմություն։ Մենք գնացել էինք Իսրայել, 2000 թվին էր սա, եւ ընկերս ասեց՝ արի գնանք Բեթլեհեմ, Հիսուսի բանա, ծննդավայրը, բան նայենք։ Մտանք Բեթլեհեմ, երկրպագեցինք, համբուրեցինք այդ ծննդյան տեղը, բան, դուրս եկանք, այդտեղ ինչ որ այսպես բացօթյա համերգ էին կազմակերպել, տարբեր եկեղեցիներից տարբեր խմբեր գալիս էին, երգում էին, մենք կարճ մնացինք, հետո իմացա, որ մեր հայ եկեղեցին էլ այդ է երգել, բայց ես արդեն, չգիտեմ, իզնից հետո երեկ, եթե դրա ցրտեց ուղակի, շատ ցրտեց, ձուն սկսեց գալ, բան, մենք այտենց փախանք այդտեղից էլի, շատ թեթև էինք հագնված, թարապես տաք էր Իսրայելը, բայց այդ օրը չգիտեմ ինչի ձուն եկավ, Աստված էլ սրտիս հետ խոսեց, որ Հիսուսը այս ծնվելու ժամանակ տես ցուրտ ա եղել էլի, փաստորեն այդ օր տեղ են փնտրել, բան, փաստորեն Բեթլեհեմում, մեկ էլ մի տաք օրին, մեկ էլ սկսեց ձուն գալ, ցրտեց, բան։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, ես ընդհանրապես էմոցիոնալ մարդ չեմ եղել երբեք, հիմա էլ չեմ, հիմա մի քիչ ծերացել եմ, էմոցիաներս մեկ-մեկ աշխատում են, բայց ես տենց իմ կառուցվածքով, կազմվածքով էմոցիոնալ մարդ չեմ եղել, երաժշտությունն էլ իմ համար այդպես էմոցիաներս վրա ամեն դեպքում չի ազդել կամ շատ քիչ ազդել։ Այդտեղ ինչ-որ սևամորթների խումբ էր, իրանք դուրս եկան, սկսեցին երգել, իրանք էլ տենց բանով են երգում էլի այսպես, և կողքներս նստած էին լիքը մարդիկ, ես զգացի, որ իմ սրտի մեջ ինչ-որ բաներ առաջանում, զգացմունքներ, իսկ այդ քանի որ իմ սրտի մեջ զգացմունքներ առաջացել, այն կողքից մարդիկ, որոնք արաբներ էին, հրեաներ էին, լիքը մարդ կար, մենակ հավատացյալներ չէին նստած, այսինքն մենակ քրիստոնյաներ չէին նստած, աթեիստներ կային, արաբներ կային, որտեղ մինչև այդ զրուցում էինք իրար հետ, բան, սրանք բոլորը վերկացան, սկսեցին այս երգի տակ փառաբանել Աստծուն, մուսուլմանները փառաբանում էին Աստծուն քրիստոնեական երգի տակ, այդ աթեիստները, բան, այս չէին դիմանում, չէին կարողանում նստել, այս սևամորթները նենց էին երգում, այդ երգիչն էլ խումբ էր, երբ մեկն էլ դիմացից երգում էր, այսպես ոնց որ բան տար, ամբողջ ժողովրդին սենց գրավեց էս, առաջին անգամ կյանքումս տեսա տենց մեծ ազդեցություն երաժշտության, որ կարա մարդու վրա ազդի։ Էլի այդ նույն պատմության նման մի պատմություն էր, արդեն գնացել էինք դասական համերգի, նույն տեղը Երուսաղեմի, եսիմ ինչ-որ սրա էր, բան, Հենդելի Մեսյան էր, այնտեղ մի հատ հատված կա, բոլորս գիտենք էդի, ալելույա, այս հատվածի ժամանակ էլի ժողովրդը վերկացավ, սկսեց կամայրա գոռալով երգել, բան, ես զարմացած նայում եմ, ասենք ես նստած այդ երգը լսում եմ, հաճույք եմ ստանում, էսթետիկական հաճույք, այս մարդիկ իրոք ապրում էին այդ ալելույաների մեջ։ Իմ աչքով այսինքն տեսել եմ այս ազդեցությունը երգի երաժշտության,
Բայց տեսել ենք նաև սրա հակառակ ազդեցությունը։ Եթե դուք, չգիտեմ, մենք այն ժամանակ, որ անհավատ էինք, շատ էինք լսում այսպես տարբեր խմբեր, մանավանդ Արտասամանյան, Սովետում մի քիչ արգելված էր, իշքան արգելված էր, այնքան ավելի էինք ձգտում։ Ես նայում էի Բիթլզի համերգը, այստեղ էլ սովորական երգեր էին երգում, բայց այդ մասսան, որ հավաքված էր, խելագարվում էին, ցած խփում էին իրար պատե-պատ, ասում էին, լավ էս ինչա։ Էս ինչա երգում, որ ցած խփում են իրանց բան։ Դու մի ասա ազդեցություն կա, հոգևոր ազդեցություն կա եւ դիվային ազդեցություն էր այս անգամվա ազդեցությունը։ Այսինքն մարդը կարա իր էմոցիաները օգտագործի թե Աստծուն պաշտելու համար, թե դևերին տրվելու համար։ Դրա համար սա զգուշ պետք է լինենք նաև այս երաշխիքան հետ կապված։ Հին աշխարից առաջինը կամ առաջիններից մեկը կամ ամենագլխավոր մարդը, որ նկատեց երաշխիքան այս ազդեցությունը եւ որոշ այսպես ձևակերպում տվեց, սա մեզ բոլորիս հայտնի մաթեմատիկոս Պյութագորասներ, որը մի հետաքրքիր գյուտ արեց։ Ինքը որ մաթեմատիկոս էր, ֆիզիկոս էր, տիեզերքներ ուսումնասիրում, թվերներ ուսումնասիրում եւ այլն, մի հետաքրքիր բան տեսավ, որ տիեզերքի ամբողջ օրինաչափությունները, որ ինքը գյուտ էր արել եւ գտել էր, եւ այդ իր ժամանակվա երաժշտության բոլոր օրինաչափությունները 100% համընկնում էին իրար։ 100% այդ բոլոր օրինաչափությունները, որ ինքը տիեզերքի չափումների բանի մեջ տեսել էր, եւ երաժշտության բոլոր օրինաչափությունները մաթեմատիկորեն 100% համընկնում էին իրար։ Ես չգիտեմ այն ժամանակվա երաժշտությունը ինչ էր, ինչպիսին էր Պյութագորասի թվերի, բայց ինքը այս գյուտը արեց եւ ապացուցեց մաթեմատիկորեն։ Ռիթմը, չափը, համաչափությունը, որ հարմոնիա են ասում եւ այլն, բոլորը համընկնում էր տիեզերական այդ բոլոր չափումների բաների մեջ, եւ ինքը ասեց, որ Աստված բանա, այս տիեզերքը, որ ստեղծել է, ասես տիեզերական երաժշտություն, այսինքն այդ ամբողջ ստեղծագործությունը անվանեց երաժշտություն, այսինքն ոնց որ Աստված նվագել է, էլի, այս ստեղծագործությունը, այսպես ինքը, քանի որ տեսավ այդ բաները, ամեն ինչ, որ համընկնում էր եւ այլն։ Եվ հիմիկվա երաժշտությունն էլ, չգիտեմ ինչքանով է տարբերվում են հին ժամանակվա երաժշտությունով, բայց էլի հիմնված է մի քանի հստակ մաթեմատիկական օրենքների վրա։ Օրինակ 7-ը նոտա է, չէ՞։ Բոլոր երգերը, բոլոր երաժշտությունները, թե լավ, թե վատ, այդ 7 նոտայով են նվագվում։ Իսկ չափերը դրանց հիմնված է 4 թվի վրա, ով որ երաժշտական դպրոց անցել կհիշի 1/4, չէ, 3/4, այդ 4 թվի վրա, 4/4, 3/8, 4 թվի վրա հիմնված ամբողջ այդ բաները, ռիթմիկ բաները։ Այսինքն տեսնում ենք, որ համաչափությունը, չափուձևը, ամեն ինչը, սա կարևոր է։ Եվ սա մի ներքին զորություն ունի, այս համաչափությունը, այս երաժշտական ձևերը, որ ազդում է մարդու վրա։ Եվ մարդը, երբ որ ուզում է էմոցիաներ արտահայտի, անկախ իրանից երգում է։ Հիշենք, երբ որ Մովսեսը ամբողջ Իսրայելի հետ կարմիր ծովը ճեղքեց անցավ, առաջինը ինչ է գրած։ Ասում է, Մովսեսը սկսեց երգել։ Պատկերացնում եք, աշխարհի ամենահզոր բանակը հետապնդում է, դու էլ զենք չունես, խեղճ ու կրակ ժողովուրդ, վախենում ես, որ հեսա պիտի մեռնես, Աստծո հրաշքով ազատագրվում ես, դուրս ես գալի այդ ծովը, ծովը ճեղքվում է, դուրս ես գալիս եւ տեսնում ես քո թշնամիները ծովի մեջ կործանվում են, էմոցիաներա, չէ՞, լցվում մեջդ։ Ինչ պլաներ, չէր կարա, չերքեր, ինֆարկտ կստանար Մովսեսը։ Եվ կարդում ենք Ելիս գրքում, որ Մովսեսը սկսեց երգել, ու ամբողջ ժողովուրդը իր հետ։ Հետո Մովսեսի քույրը Մարիամը սկսեց երգել եւ կանանց խումբը իրար հետ, այսինքն ամբողջ ժողովուրդը սկսեց երգել ու փառաբանել այս իրանց հրաշքով ազատագրվելը, ուրեմն Աստծո միջոցով իրանց թշնամիներից։ Մենք էլ գիտեք, քանի որ ասացի, որ հիմա սովոր ենք, մենք չենք երգում, մեր տունը, եթե ուզում ենք երաժշտություն լսենք, մագնիտոֆոն ենք միացնում, բայց ես առաջարկում եմ, սկսեք երգել, սկսեք փառաբանել Աստծուն նաև երգով։ Ուղղակի հրաման ես ձեզ կարդամ։ Օրհնեցեք Աստծուն երգով։ Գրած է։ Սա Աստծո հրամանն է, պատվիրանն է, խնդրանքն է, ինչ գիտեք, ուզում եք ոնց ձեզ հարմար է, բայց ուղղակի սա Աստծո խոսքն է։ Երգով փառաբանեցեք Աստծուն։ Սա շատ կարևոր է։ Եվ երաժշտական գործիքներ է այստեղ։ Շատ կարևոր է, բայց ի՞նչ էի ասում։ Այո, այո, իհարկե։ Դիմադիր, ընդդիմադիր էական չի, մարդկանց մեջ էմոցիաներ են առաջացնում։ Սա հայրենասիրական էմոցիաներ են ուզում առաջացնել։ Երգը ազդում է։
մեր ծշնամիները սատանան գիտի, քրիստոնյաները լավ չենք հասկանում երկի ազդեցությունը, դրա համար անլուրջ ենք վերաբերվում։ Մարդը եւ այսպես երկերով, հայնասիրական երկերով, ռազմի երկերով, բաներով, մարդիկ գնացել են պատերազմ, գնացել են կռիվ են արել, երկել են ու հաղթել են, ֆրանսիական հեղափոխությունը որ կարդաք, ջախջախված հեղափոխական զորքը ոնց է հաղթում, մարսերից ինչ-որ խումբ է գալիս, սկսում են երկել մի հատ երգ, որ բոլորը ոգևորվում են, հաղթում են, այդ հիմա կոչվում է մարսելիես, որտեղ մարսելից եկած այդ երգի բանտակ ոգևորվում են և հաղթում է հեղափոխությունը, ի դժբախտություն ֆրանսիացի ժողովրդի, բայց էական չի, երկը ազդում է, ազդում է իրոք, մարդկանց ուժ է տալի, դու որ ճանապարհ ես գնում, հոգնած ես լինում, մի քիչ երգում ես, մեկ էլ ոնց որ թարմանաս, չէ, այսպես է, իրոք ազդում է, մենք սա մեր կյանքից էլ գիտենք, գրքերից էլ գիտենք, պատմություններից էլ գիտենք։ Երկրորդ դեպքը, որ ուզում եմ հիշացնել ձեզ, Դեբորայի ու Բարակի դեպքներ, երբ որ հաղթեցին, երգեցին, չէ, մի դեպք էլ հիշենք Դավիթի և Սավուղի պատմության մեջ, Սավուղը դիվահարվել էր, հոգեկան հիվանդություն էր ստացել, այն վաղտվա մարդիկ գիտեին, որ երգը բուժում է, որտից գիտեին, ասեցին թագավոր, արի մի հատ լավ երգող գտնենք, գա երգի, հանգստանաս էլի, խաղաղվես, վերջը Դավիթին գտան, որտեղ Դավիթը Սուրբ Հոգով լեցուներ, Սուրբ Հոգու երգեր էր, այդ Դևի հոգու դեմ ով կարա, ոչ մի մարդկային իմաստություն, ոչ մի երաժշտություն չի կարա ազդի, բայց մարդիկ գիտեին, որ երաժշտությունը ազդում է, Դավիթը եկավ և Դավիթը երբ որ երգում էր, ասում է Դևի հոգին փախնում էր։ Ահա եթե Դևերը հարձակում են մեր վրա, կարող ենք այսպես փառաբանություններ երգելով, սաղմոսներ երգելով, մեր հոգևոր երգանի երգերը երգելով, ուրեմն բան անենք, այս տրտմության Դևին, նեղության Դևին բան քշենք մեր սրտերից, որտեղ Աստված ուզում է, որ մենք ուրախ լինենք, Աստծով ուրախ լինենք, Պողոս առաքյալը ասում է, որ Սուրբ Հոգին Աստծո թագավորությունը, սա ուրախություն և խաղաղություն է Սուրբ Հոգիով, Տեր ուզում է, որ մենք ուրախ լինենք իրա մեջ, որ ամեն բան անցնելու է և Աստված ուրեմն փառաբանվելու է ի վերջո։ Այո, և երկը ազդում է, ազդում է, և միտեղ նստած զրուցում էինք հավատացյալների հետ, ես ընդհանրապես, որ ուրիշ տեղ եմ գնում, ուրիշ համայնքի մեջ, աշխատում եմ շատ, իմ կարծիքը շատ չհայտնել, բայց որ հարցնում եմ, պատասխանում եմ, այսպես խոսակցում գնաց երաժշտության մասին, բան ասցի մի քիչ դուրս չի գալի ձեր եկեղեցու երգերը, որտեղ իրանք առաքելական եկեղեցի էին, բայց այդ հավաքների մեջ հիմնականում բողոքական երգեր էին երգում, ասեցին դեմ ես բողոքական, ասի դեմ չեմ, ուղղակի դա մերը չի, կարևոր է նաև, որ ազգային ես բաննել ընդ երգի մեջ, դա մերը չի, դա ինչ-որ անգլիացի հավատացյալի, գերմանացի հավատացյալի երգա, կան իհարկե շեդևրներ, օրինակ Սուրբ Գիշեր, դրանք շեդևրներ են, դրանց մասին չի խոսքը, բայց այդ սովորական երգերը, որ դրանք արդեն դասական են դարձել, էլի, դասական երաժշտությունը գիտեք, ազգ բան չի ճանաչում, բախի երաժշտությունը կարա ճապոնացին էլ լսի, ֆրանսիացին էլ հայն էլ և այդ էսթետիկական հաճույքը ստանա, մանավանդ որ բախը միշտ աստուն է փառաբանել, այնտեղ հոգևոր արժեք էլ ունի իր մեջ, բացի այդ գեղարվեստական արժեքը, և այսպես դասական երաժշտություն մասին չի խոսքը, այսպես այս սովորական, այսպես որ ասենք 20-րդ դարի սկզբում, 21-րդ դարի վերջում, եսիմինչ մարդիկ երգեր են գրել, և մենք մեր երգերը ունենալով, մեր երգարանները ունենալով, ասում այն շարական երգենք Վարդան Եղբայր, ասի շարական կարող ենք երգել, մեր երգարանի երգերը երգենք, որոնք հայկական Սուրբ Հոգով իհարկե, բայց հայկական մշակույթի մեջ, հայկական կուլտուրայի մեջ է այս բանը ստեղծված, այո, և սա շատ կարևոր է, մեր մի հատ եղբայր ունենք Շվեյցարիայից, ասում գնացել է Էստոնիա, իրանց ասցի մի հատ երգ երգեք, ասում սկսեցին այն երգերը երգել, որ ես իմ եկեղեցում երգում էի, բայց էստոներ են, ասում ասեցի եղբայր, դուք երգ չունեք, էստոնացի հավատացյալները երգ չեն գրել, ասում ասին ունենք, ուզեցել են այդ մարդուն լավություն անել, էլի, իրա այն մարդ, որ սաղ կյանքը այդ երգերն ա լսել, մի հատ էլ գնում ա Էստոնիա, այդ երգերն ա լսում, ես նույն զգացողություն ունեցա, երբ որ գնացել էի ավետարանական եկեղեցի 20 տարիներ առաջ, բոլոր այդ երգերը ես որ Անգլիայում բաներում, Եվրոպաներում բանում լսել էի, դրանք հայերեն պրոստը երգում էին, այսինքն այդ մարդը, որ գալիս է Հայաստան,
ավետարանական եկեղեցի, ընտանենք ֆրանսիացի, գայսա Հայաստան, լսում է իր երգերը, նույն երգերը, որ ինքը լսում է այդտեղ, վերջ ես մեր շվեցարացի եղբայրը, ասում է ասեցի էստոնացիներ, դուք երգ չունեք, ասում է ունենք, նա երգ եք էլի, ասում է երգեցին, ու ասում է Վարդան չես պատկերացնում, ասած դեմքերը միանգամից փոխվեց, ասում եմ ինչի, ասում է այդ անգլիական ամերիկյան երգերը, որ երգում էին, սենց երգում էին, էստոնական սառը, երգա երգում ենք էլի, իրան էին լսացնում, բայց որ սկսեցին ասում է իրանց ազգային է երգել, ազգային երաժշտություն, այսինքն այդ ազգային մշակույթի մեջ իրանց երգեր երգել, հոգևոր երգեր, ասում է փոխվեց, դեմքները սենց արտահայտություն ստացավ, բան եղավ, ասում է ասի այսա, ձեր երգերը երգեք, ձեր երգերը, եւ հիմա այսպես է, նորի, եւ ես գիտեք ինչու, եւ ես երգերը հոգեկերտվածք են առաջացնում, ոչ միայն այս տարբեր այսպես բաներ երգերը, էլի ասում դասականի մասին չի խոսքը, այդ շեդևրների մասին չի խոսքը, այլ այդ միջին, միջինից ցածր երգերը, լավ չի, ցանկ հոգեկերտված են առաջացնում եւ բան այսպես լղոզում են բանը, մինչդեռ Աստված ուզում է, որ մենք չլղոզվենք, մենք անհատականություն լինենք, բոլորս քրիստոնյաներ ենք, բայց բոլորս անհատական ենք եւ մեր անհատականությունը այսօր այսօրվադրությամբ հայկականությունն է, որը պիտի մաքրվի Սուրբ Հոգու միջոցով, մենք մեր հայկականությունը պիտի ծառայեցնենք Աստծուն, ոչ թե մեր հայկականությունը պիտի բան անենք, ծառայեցնենք չարին, ամեն ինչը կարելի է ծառայեցնել Աստծուն կամ չարին, սա մեզնից է կախված, դրա համար ազդեցությունը շատ ավելի մեծ ազդեցություն կլինի, եթե եկեղեցիները երգեն հայկական, մեր մասին է խոսքը, մեր եկեղեցիների մասին է խոսքը, հայկական այսպես հոգեկերտվածքին համապատասխան երգել, սա ազդում է, իրոք ազդում է երգը մարդկանց վրա, լսողների վրա եւ այլն, շատ պատմություններ ենք լսել, որ Համլետ եղբայրը օրինակ մի պատմություն էր պատմում, ասում էր մեկին խոսում էի, ծիծաղում էր վրես այդ ավետարանից, ասում մի հատ երգ երգեցի անգլերեն, ասում լացեց ու ընդունեց ավետարանը, այսինքն տեսեք տեղեր կա, որ էս բանը, բայց ստեղ մի վտանգ էլ կա, որ հայրերը նկատել են ժամանակին եւ հենց էս էմոցիաների մասին է խոսքը, հայրերի միտքը սա էր, որ մարդը էմոցիաներին պետք է չտրվի, գիտակցված հավատ պետք է ունենա, իր հիմքը պետք է հավատը լինի եւ աստվածային գիտությունը պետք է լինի, պետք է լինի, որտեղ էմոցիաները այնպեսի մի դաշտա, որ կարաս ընկնես, կարաս խառնվես եւ այդքան էլ չէին խրախուսում երկը երաշխիքը եկեղեցու մեջ, այսպես Աթանաս Ալեքսանդրացին օրինակ հիմա լսել եք պրավաստանները ոնց են երգում, սենց միապաղաղ, ասենք սենց ասել ինքը էսպես է երգել, որոշ հայրեր էսպես վախենալով էմոցիաների շատ բաներից, որ հիմա խարիզմատիկ եկեղեցում տեսնում եք, չէ, էմոցիաների տակ եսի ինչեր են անում, ընդհանրապես էմոցիաները վտանգավոր բան են, թե դրական, թե լավ էմոցիաները, թե վատ, թե ուրախությունը կարա մարդուն կործանի, թե դժբախտությունը կարա մարդուն կործանի, եթե տրվում ես էմոցիաների, չես կարողանում, սա երկու ծայրահեղություններ են էլի, եւ երգը երաժշտությունը երբ է ի հայտ գալի, մենք դժբախտության ժամանակ, չէ, մենք ուրախության ժամանակ, այսինքն օգնում է, որպեսզի մենք ավելի այսպես էմոցիոնապես էլ ապրենք այս ամեն բաները, զգացմունքային ձևով էլ ապրենք, սրա համար հայրերը վախեցել են, բայց փառք Աստծո մեծագույն հայրեր են եղել, որոնք հասկացել են այս գաղափարի այդքան էլ ճիշտ չլինելը եւ ներ են մուծե տարբեր երգեր, ես երգի մշակույթը եկեղեցուս ներս, արևելքում ամենամեծ հայրերից մեկը, որ ես երգի մշակույթը ներամուծես, այ Եփրեմ Ասորին է եղել, Եփրեմ Ասորուն ընդհանրապես անվանել են Սուրբ Հոգու քնար, ինքը տենց հայտնի բանաստեղծական շնորհ ունեցել Աստծո եւ երգեր ա գրել, մի օր այս Եփրեմ Ասորին մի օր տեսնում ա, որ ամբողջ ժողովուրդը իր բանի քաղաքի, որ ինքը ապրում էր, սկզբում Մծբինում ա ապրել, հետո տեղափոխվել ա Եդեսիա, ու այդ Մծբինի ժողովուրդը հավատացյալներ, անհավատներ, հեթանոսներ, բան ինչ-որ երգեր են երգում, մի հատ հայտնի աղանդավոր ա եղել ժամանակ, այդ աղանդավորի երգերն են երգում, ես մարդ ասլա չհասկացա, սա աղանդավորը երգեր ա գրում, սաղ ժողովուրդը աղանդավոր ա դառնում, կարող ա տենց հաճելի երաժշտություն ա եղել, բան ինքն ա սկսել երգեր գրել, ինքը սկսել ա երգեր գրել եւ ամբողջ ժողովուրդը, քանի որ ինքը Սուրբ Հոգուց լեզված երգեր ա գրել, ամբողջ ժողովուրդը սկսել ա արդեն իր երգերը երգել եւ իր երգերը տարածվել են ամբողջ այս ասորական մշակույթի մեջ, ամբողջ արևելքի մշակույթի մեջ, ու Եփրեմ Ասորու երգերի հիմների միջոցով հազարավոր, հարյուր հազարավոր մարդիկ դարձել են, սա եկեղեցու պատմությունն է եւ դրա համար իրան այսպես անվանել են Սուրբ Հոգու քնար, որտեղ Սուրբ Հոգին աշխատել ա Եփրեմ Ասորու երգերի հետ։ Երկրորդ մեծ հայրը, որ
Երկերաշտունը խրախուսել է, որ եկեղեցու մեջ լինի, սա բարսեղ կեսարացինը։ Բարսեղ կեսարացինը շատ կարևորել է եւ երաշտությունը երկը այսպես եկեղեցու մեջ բան են արել, մցրել են։ Էս իմ քարոզը մի քիչ դասախոսություն եղավ, բայց ոչինչ, ներող եղեք, մեկ-մեկ էս էլ է պետք, էս բանն էլ, որ մենք իմանանք եւ շտկենք մեր հարաբերությունները Աստծո հետ։ Կարող եք անվանել քարոզ դասախոսություն, եթե դեմ չեք, այո։ Եվ երրորդ մեծ հայրը, որ երաշտությանը շատ բան ա տվել եւ մցրել ա, ça Հովհանես Ոսկեբերյանն ա եղել, որը դե Բարսեղ կեսարացին Հովհանես Ոսկեբերյանը բացի ամեն ինչից, որ սրբեր են եղել, մեծ մարդիկ են եղել, հանճարներ են եղել, բացի դրանից եպիսկոպոսներ են եղել, Բարսեղ կեսարացին Կեսարիա եպիսկոպոսն ա եղել, Հովհանես Ոսկեբերյանը Կոստանդնապոլսի եպիսկոպոսն ա եղել, այսինքն իրանք կարողացել են այս երկը երաշտությունը մցնել, ուրեմն պաշտամունքի մեջ եկեղեցու եւ այսպես եկեղեցին մինչեւ այսօր, ահա պատկերացնենք, պատարագը երգում են, չէ՞, այսպես էս մշակույթը մտել ա մինչեւ այսօր այս բանը գալիս ա։ Իսկ արևմտյան եկեղեցու մեջ ամենամեծ ջատագովներից մեկը եղել ա Սուրբ Օգոստինոսը, որը այս ալելույաները, որ ասեցի, Հենդելի մնացած, այս Օգոստինոսի գաղափարն է, որ ինքը ասա, եթե նույնիսկ երկեր քիչ կա, ալելույա երկեք, անդադար ալելույա երկեք, այսինքն փառաբանեցեք, ալելույա հենց նշանակում է փառաբանեցեք տիրոջը։ Եվ այս արդեն այս դասական հեղինակները, որոնք սկսել են բաներ գրել, պատարակներ գրել, բաներ գրել եւ սկսել են ալելույաների վրա շատ են բաներ։ Ինքն էլ սովորել է այս մեթոդը բանից, Ամբրոսիոս Միլանեցուց, երբ որ ինքը անհավատ էր իր մաման, Օգոստինոսի մաման, Սուրբ Մոնիկան շատ խորը հավատացյալ կին ա լինում եւ անդադ ճնշում ա այս երիտասարդին, որ հավատացյալ դառնա, բայց Օգոստինոսը մորես ճնշումներից գլուխը ազատելու համար փախնում ա, գնում ա Հռոմ, հետո Միլան, եւ Միլանում Ամբրոսիոս եպիսկոպոսի քարոզները լսելով դարձյա գալի, դառնում ա քրիստոնյա եւ վերադառնում ա արդեն հայրենիք եւ այնտեղ դառնում ա Հիպոն քաղաքի, դա Հյուսային Աֆրիկանա, ուրեմն եպիսկոպոսը, եւ ինքն էլ էս Ամբրոսիոս Միլանեցու սովորելով, որ երկը բանը երաշտուն շատ կարեւոր ա, տարածում ա եւ այսօր ամբողջ կաթոլիկ աշխարհը եւ իրանցից ծնունդ առաջ բողոքական աշխարհը պարտավոր ա, պարտական ա Օգոստինոսին, որ տարածեց այսպես երկը երաշտությունը այս լատինական աշխարհում։ Իսկ Ամբրոսիոս Միլանեցին այս երգը գրեց, որովհետև աղանդավորները համոզել էին Կայսրին եւ Կայսրի կնոջը, Կայսրուհուն, որ ոչնչացնեն քրիստոնեական եկեղեցին, եւ Ամբրոսիոս Միլանեցին մտել էր եկեղեցի իր հավատացյալների հետ եւ օրերով եկեղեցում էին, սպասում էին, որ պիտի գան իրան սպանեն, ինչ պիտի անի հավատացյալ ժողովուրդը օրերով եկեղեցում։ Խոսել են, քարոզել են ու երգել են, անդադ երգել են, փառաբանել են Աստծուն, եւ տեսել ա Ամբրոսիոս Միլանեցին, տեսել ա այս երգի ուժը, տեսել ա փառաբանության զորությունը, որ այս հուսահատված մարդիկ, մահվանը սպասող մարդիկ, երգելով, փառաբանելով, ուրեմն հանձն են առել մարտիրոսությունը, հանձն են առել, ուրեմն քաջաբար Քրիստոսին հավատարիմ լինելը, բայց պատմությունը այսպես ա եղել, որ դադարել ա հալածանքները եւ իրանք դուրս են եկել եկեղեցուց, բայց այս սովորությունը, նեղության մեջ Աստծուն փառաբանելը, նեղության մեջ Աստծուն երգելը մնացել ա։ Եվ այսօր էլ քրիստոնեական եկեղեցին ասում ա՝ նեղության մեջ ես աղոթք արա, հա, ուրախության մեջ ես սաղմոս երգի, բայց նեղության մեջ էլ երգեր կան, որ մենք երգում ենք, փառաբանում ենք Աստծուն, կամ մեր մեղքերն ենք խոստովանում Աստծուն, եւ երգը օգնում ա, որպեսզի մենք ավելի, ուրեմն, ամբողջական Աստծուն փառաբանենք։ Ուրեմն, վերջացնելով խոսքս, մի անգամ էլ կարդամ 153-րդ ծաղմոսը, ալելույա, օրհնեցեք Աստծուն իր սրբարանում, օրհնեցեք նրան իր զորության հաստատության մեջ, օրհնեցեք նրան իր հզոր գործերի համեմատ, օրհնեցեք նրան իր գերազանց մեծության համաձայն։ Երբ որ մենք հասկանանք, մի քիչ մոտենանք Աստծուն եւ տեսնենք իր զորությունը, իր մեծ գործերը, իր հզորությունը, անկախ մեզնից պիտի երգենք։ Այսպեսի մի բան առաջանում մարդու մեջ։ Մի օր իմ ուկրաինացի եղբայրը իր կնոջ հետ եկել էին մեր տունը հյուր, Տարաբան, Գառնիի ձոր, այն քարերի սիմֆոնիա, որ կա տեղ։ Այսպես քայլում ենք,
սզնայում ա բան ես էլ իրականոչ հետ մի քիչ առաջացել էի ինչ որ բան էի ցույց տալի պատմում մեկ էլ սենց արեց վարդան իդի սուդա ինքը մի քիչ հեռու կանգնած նայում էր այդ քայլին եկա սենց հանում ասում աս բան եմ ուզում այսպես ոնց որ սարսափի նման վախի նման բան այսպես ակնած անկելի որ չգիտեմ ինչ բացատրեմ ասեց սենց բան եմ ուզում այդ բառը մոռացել եմ ռուսերեն էլ եմ մոռացել բայց ազգա բանն եմ պատմում էլի ինչ ա նշանակ ասեցի ինչ անենք ասեց արի մի հատ աղոթք անենք ասի արի Գրիգորի Միխայլիչ կանգնանք իրար հետ ինքը աղոթք արեց փառաբանեց Աստծուն այդ բնության այդ հրաշալիքի համար էլի ու ասեց Տեր Աստված ես ինչ մեծ ես դու կանգնել ենք այս քարի մոտ մեզի մրջուն ենք զգում էլի ես իմ ինչ ենք զգում բա դու ինչ մեծ ես Աստծուն այսինքն արդեն բաներ էլ նում էլի այսինքն եթե Աստծուն մի քիչ բան ես նում կամ եթե նայել եք փոթորիկը ծովի ալիքները բան այսպես շուտ բան ես զգում էլի քո մեջ վախ առաջանում բանը առաջանում այսպես այո այդ ամեհի ալիքները բան եւ պատկերացեք դրա ստեղծիչին հանգած մի քիչ մոտենանք ի՞նչ կլինի մարդը կմեռնի գոնե պիտի երկի բանանի որ ես իր մեջի ես բաները սիրտը չճաքի էլի այսպես ասած այո օրհնեցեք նրան իր հզոր գործերի համար օրհնեցեք նրան իր գերազանց մեծության համաձայն օրհնեցեք նրան շեփորի ձայնով օրհնեցեք նրան տավիղով ու քնարով շեփորը ասում եմ ես Աստծո խոսքը Վերջին օրը հրեշտակը հնչելու է եւ այդ շեփորը շեփորի ձայնով մեռելները հարություն են առնելու Քրիստոսի երկրորդ գալուստն ա լինելու շեփորի ձայնը շատ կարեւոր է հիմա մենք կարող ենք այսպես որպես հարության որպես հարություն առած որպես նոր կյանք ստացած հավատացյալներ փառաբանենք նրան բայց երբ որ շեփորի ձայնը հնչի այս ամբողջ փառաբանությունը կատարյալ կդառնա այդ ժամանակ արդեն ամբողջ եկեղեցին իսկականից Այս շեփորի ձայնի ժամանակ, վերջին շեփորի ձայնի ժամանակ կսկսի փառաբանել Աստծուն եւ հավիտյանս հավիտենից այս երջանկությունը Աստծուն փառաբանելու այս հաճույքը մեր հետ կլինի։ Հավիտյանս հավիտենից կլինի։ Բայց այստեղից կարող ենք սկսել։ Օրհնեցեք նրան շեփորի ձայնով, օրհնեցեք նրան տավիղով ու քնարով, օրհնեցեք նրան թմբուկով ու պարով, օրհնեցեք նրան լարային նվագարաններով ու սրինգով, օրհնեցեք նրան բարձր հնչող ծնծղաներով, Օրհնեցեք նրան շարաչուն ծնծղաներով։ Այս վերջերս մի գիրք էի կարդում, մի հավատացյալ գիրք էր գրել, վերջերս չէ, այս մի 5-6 տարի առաջ։ Եվ այդ գրքի մեջ այսպես մի միտք կար, որ կապ չունի ինչ ստիլի երաժշտություն ես դու երգում, կարևորը որ Աստծուն փառաբանես, բայց ես համաձայն չեմ, եւ ոչ թե ես սաղից խելոք եմ դրա համար համաձայն չեմ, ուղղակի ես տեսել եմ։ Երաժշտական ձևեր կան, դրանք այդ հարդ ռոքերն են եսիմ ինչ, այսօր շատ եկեղեցիներ օգտագործում են այդ բանը, բայց սրանք Այնպես մի հատ բան է ստեղծում մարդու սրտի մեջ, որ չես դու չես կարա, ուզած չուզած սատանային ես տրվում, սատանային ես փառաբանում։ Երաշխությունը իրոք ազդում է։ Եվ չես կարա այս դիվային երաշխությունով, դիվային մեթոդներով Աստծուն փառաբանել։ Սրանք աստվածային իմաստություն չեն, սրանք մարդկային մեթոդներ են։ Տեսնում են երիտասարդները ռոք երաշխություն են սիրում, հարդ ռոք են սիրում, ասում են սրա տեղը բան երգենք, էլի, Քրիստոսի համար երգենք, այսինքն մարդը գալիս է Իբրեթե փառաբանում է Հիսուսին, բայց Պողոս առաքյալի ասած, չգիտենք այդ ինչ Հիսուս է, այնք ասում է ուրիշ Հիսուս կա, որը իսկական Հիսուսը չի։ Այսինքն շատ կարևոր է ճշմարիտ երաշխությունը, ոչ միայն բարերը, այլև երաշխությունը։ Չնայած բարերն էլ շատ հաճախ լսում ես երգերը, ոնց որ մուննատ կան Աստծո ուրա, ոնց որ Աստծուն հրամայեն։ Ոնց որ Աստծուն ասեն, դու պետք է մեզ օրհնես, մենք եկել ենք, դու պետք է մեզ օրհնես, բա։ Այդ այդ հոգին է, դևի հպարտության հոգին է, բայց Սաղմոս երգում ասում է, որ մենք պետք է օրհնենք Աստծուն իր մեծության համար, իր հզոր գործերի համար, փառաբանենք նրան, ամեն ինչ, որ մեր ձեռքի տակ կա, թե երաժշտական գործիքներով, թե մեր ներսի երաժշտական գործիքներով, որ մեր ձայլարարերն են, մեր սրտի դիրքն է եւ այլն։ Այն ամենը, որ շունչ ունի, թող օրհնի Տիրոջը։ Տեսեք, այստեղ նույնիսկ Սաղմոս երգում միացնում է մարդկանց հետ միացնում է նաև ամբողջ ստեղծագործությունը, բոլորը կարող են Աստծուն օրհնել, ոնց որ ծիտիկներն են օրհնում, չէ՞, բանի ժամանակ, հայրերից մեկը ասում էր, ծիտիկները ամեն առավոտ տենց թափով երգում են, որտեղ իրանք գիտեն, որ երգեցին փառաբանեցին Աստծուն, այդ օրը սովար չեն մնա, հետաքրքիր բան է, այո, դրա համար ամեն առավոտ, երբ որ արթնանում ենք, լսում ենք այս ուժեղ երգը ծիտիկների, փառաբանում են, որ այդ օրը Աստված իրանց կերակրի։ Փառաբանեցեք Տիրոջը, ամեն, ամեն եւ ալելույա։ Փառք Աստծո իր բոլոր հրաշքների համար, ամեն։